հերբինոսես Սուրբ Եղիշի անուն քո Գեգեսե արքայություն քո Եղիշին կան քո որպես հերգինս եւ երկրի ըսած մեր անապազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողում մերոց պարտաբանած եւ միտանիրս մեզ ի փորձություն այլ քրիտյաս մեզ իշարե զիքոյ արքայություն եւ զոչություն եւ փարք հավիտյանս հավիտենից ամեն Ես արածված կարթացի եմ նալավանին ցերեկույս ի վաղորդայն եւ ի հասարակ ապուր ասեի ասոյ մոյ բաժուն է գնալի որ քեզ արածն է դեպի ծանր հարքոր եւ որդվո եւ հոգուն սրփո Օրկություն եւ փառք, օր եւ օրքո եւ հոգուն սրփո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Որ միայն Տեզի արքեզ ահակեցի զորանապաս, ուրախ հարազանց ընծառայքոզի արքեզ Տեր ամբարձիս անցնի։ Զիդու Տեր քաղցր եւ ուղիղես, բազումով որ մարամենեսյան որ կարդան արքեզ, Ուն կնդիր Տեր աղոթից իմոտ, ձայնայայի ձայն խնդրվածած իմոտ, Աբոր նեղության իմո կարդացի արքեզ եւ լվար ինձ, Ոչ ոք է նման քեզ Աստվածս Տերի, ոչ ոք է որպես գործս քո, Զամեն այն ազգը զոր արարերի, եկեսեն եւ երկիր պակսեն առաջի քո, եւ փառավոր արասեն զանուն քո ավետյան, Մեծ ես դու Տեր առնես կանչելիս եւ դու միայն ես Աստված Առաջնորդյան ձի ճանապարհիքում եւ գնացիցի ճշմարտությանքում եւ ուրախ եղիցի սիրտիմ երկնչել անվանեկում է Խոստովան եղեց արքես Տեր Աստվածին բոլորով սրտիվ իմով Հարավոր արից անուն քավիդյան Մեծ եղև ի վերային ողորմություն քո Տեր եւ փրկեցեր զանձնի մի դժողոց ներքնոց Աստված անորեն հայրանի վրա իմ եւ ժողովրդ խնդրեցի զանձնի եւ ոչ համարեցանս քեզ Աստված առաջի ուրյան Այլ դու Տեր Աստված իմ գթաց ես եւ ողորմած երկայնամիտ բազում ողորմ եւ ճշմարիտ նայ առիս եւ ողորմյա ինձ Արարել ցարեկական լուսադու տվնջան Ըստուսինն եւ զաստեղը ստուսադու գիշերո եւ ըստույս ճրակի դու ես լույս գովերի Սուրբ եւ առաջին լույսն իքեմ փախնու խավարն եւ ըստույս քո կենթանի Տեր ծակյայի սիրտս մեր եւ մեկ միաբան Աստու որդիան է անուն Սուրբ Արածքոս եւ քեզ երգեմ զորքություն եւ ըստարս Հոր եւ որդվո եւ հոգուն սրփո այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Ասյա արձի ժամ երեկոյիս ամենեքյան ամբարնալովս ձերս մեր փառավոր եմ կսկես Տեր Աստված մեր ոչ նորեցեր մեզ ըստ իմս խաղության բացուցանել եւ ասանիլի ժամ երեկոյիս արժանավորյաս մեզ Տեր Սուրբ Սրտի վրեժտական երկով քո ավանություն մատուցանել Տիարն Աստուծո ամենակալետ կեցո եւ ողորմյա կեցո Տեր եւ ողորմյա ողորմյաս մեզ Տեր Աստված մեր ըստ մեծի ողորմության քո ասածուք ամենեքյան միաբանության Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, հասյարդի ժամ երեկոյիս ամենեքյան, անդադար փառավոր եմ գսար եւ զորդ եւ Սուրբ Հոգին, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Գթություն քո բազում են Տերս, Տիրավոնց կոցկեցոզիս, Տերս խոնարհություն իմ եւ փրկիազիս, Զիզորենս քո ես ոչ մոռացա, ուղիղ եղեցին աղոթքին, որպես խունգ առաջին քո Տեր, ամբարձում են ձեռացի մոտ, պատարակ երեկոյին. Եվ ևս խաղությանս Տեր աղաչեսուկ զամենակալն Աստված, ըս այր տյառն մերո Իսուսի Քրիստոսի, ըս թագավորն խաղության ավագս խաղության, Եվ ասն միայնո Սուրբ Կաթողիկ եւ առաքելական եկեղեցու, Ձեզ բազում ամս խաղության տացեմ ես Տեր Աստված մեր, Եվ թագավորս խաղարարս առաքեսցի արմեզ, Բազմ մեծի Սուրբ եւ ահավոր անվան յուրո, ըս պետ ըս գավառած, ըս զորավարը զորագլուխս,
Ժողովուրդս, մուտս եւ ձելս մեր խաղաղությամբ պայեսեք, եւ զամին այն պատերազմունս տշնամուն խորտակես է իմեջ, Տերն ամենակալ կեցուց է եւ ողոր մեզ է։ Կեցու Տեր եւ ողոր միա։ Ձեր եկս մեր ձյան եւ զառաչակա գիշերս խաղաղությամբ անցուցանել ավատովի ձյարներ ընտրեսով։ Շնորհյա Տեր։ Ըսրես դա խաղաղությամբ ապանան ձանց մերոցի ձյարներ ընտրեսով։ Շնորհյա Տեր։ Ըսկավություն եւ ըստողություն անցանած մերոցի ձյարներ ընտրեսով։ Շնորհյա Տեր։ Ըսր փոխաչին մեծ եւ կարող զորություն օգնություն անցանած մերոցի ձյարներ ընտրեսով։ Շնորհյա Տեր։ Եւս միա բանվաս դեշմայդեր ծուրբաբաթույս մերոց Տեր ավաճեսով։ Տեր ողոր միա։ Ցանցինս մեր եւս մի միանս ձյարն Աստուծո ամենակալին ազնարասով։ Քեզ ձյար ընդհանձն եղիցուն։ Ողոր միած մեզ Տեր Աստված մերս մեծի ողորմության քում ասասոք ամենեքյան միաբանության։ Տեր ողոր միա, Տեր ողոր միա, Տեր ողոր միա։ Հասյալի ժամ երեկոյիս ամենեքյան Անդադար փառավորեմ գսար եւ զորքի եւ սուրբ օգիտ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն ավելի մեծ Տեր ամենակալս հավատս հույսս էլ եւ ամենայն գործս արդարության որպեսի կամացքոս բարեսիրած միշտ կրոնավորյալ բարեպաշտյա մի տվեվի գիշերի արժանավոր իղեցու քաղաքս անձանց մերոց ֆրկության եւ աստոքեոր կենաց տաղաչելս քեզ Տեր Եվ գտանելի քեզ շնորհ եւ ժողովրդություն եւ գոհանալով փառավորես ուգս հայր եւ զորքի եւ սուրբ օգիտ այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից ամեն խաղաղություն ամենեցու ժողովածոր եւ ազոր զորքի եւ ամոր որ քաջեն ծառվածը մեր ողորը Աստվածածին Մարիա մայր Քրիստոսի մատուց աղաչանս մեր որդվող եւ Աստուծո մերո Փրկելս մեզ ի փորձութենե եւ ամեն այն վտանգից մերոց Amen.
Եկեղեցու տոնն է, նորքի Սուրբ Սարգիս եկեղեցու տոնն է, ձեր տոնն է սիրելի երիտասարդներ։ Իսկ այժմ այս գեղեցիկ սովորությունը մեր ժողովրդի ծոցից եկած աղի հացը, աղը եւ հացը, որ ոչ մի ինչ որ աստվածաբանական, կրոնական բան չունի մեր, բայց սովորությունը եւ մենք ազգային եկեղեցի լինելով հարգում ենք, ընդունում ենք եւ պիտի շարունակենք փոխանցենք մեր սերունդներին։ Ես հիշեցի մի խոսք, որ Տեր Աստվածը ասում է. «Երիտասարդության օրերին հիշիր քո Տեր Աստծուն»։ Երիտասարդության օրերին հիշելով մեր Տեր Աստծուն, մենք կապահովենք մեր ապագան, որ ձեր ձեռքերում է եւ ձեր շարունակությամբ է, որ պիտի վաղը գա մեր հասարակության համար, մեր եկեղեցու համար եւ բոլորիս համար։ Այս աղը հացը, որ պիտի գիշերը քնելուց առաջ ուտեք, չմոռանաք եւս առավել մեկ անգամ աղոթել եւ խնդրել Աստծուց, որ Աստված ձեզ համար ճիշտ ընտրություն կատարի։ Մեր ընտրությունը թերևս մեր կյանքի ընկերոջ համար գուցե տկար կամ, չգիտեմ, թերի լինի, բայց Աստված կառաջնորդի եւ դուք կտեսնեք ձեր ապագա ընտրյալի, թող Աստված օրհնի եւ իր օրհնությամբ բավարար լինի ձեզ բոլորին։